Այսօր պատրաստում եմ տերևով տոլմա։ Վերցրել եմ 1,5 կիլոգրամ աղացած միս, երկու հատ մեծ սոխ անցկացնում եմ քերիչով, ավելացնում եմ կես բաժակ բրինձ, մեկ ճաշի գդալ յուղ, աղ, սև և կարմիր պղպեղներ ըստ ճաշակի, չորացրած խառը կանաչի, գոլ ջուր, տոմատի մածուկ, գոլ ջուրը կես բաժակ։ Այնուհետև պատրաստում եմ խաղողի տերևները։ Եռացրած ջրի մեջ ավելացնում եմ մեկ թեյի գդալ աղ և տերևները գցում եմ մեջը մի քանի վայրկյանով և տեղափոխում եմ քամիչի մեջ։ Այնուհետև կաթսայի տակ շարում եմ տերևներից և փաթաթում եմ տոլմաները։ Վերջում ավելացնում եմ ջուր, մեկ բաժակի չափ, շրջում եմ ափսեն վրան և եփում մոտ 1,5 ժամ։ Բարի ախորժակ։